Ավ հորացի դրանցից այն կամբանը եղեր, որ դա ոչինչ չէ ուղակի։ Ուղակի Գուգոն չեմ կարծում, որ այդ Գուգոն է եղել հանգիստ։ Բայլով ով ամեն ինչ ավելի բարդական պատկերացնում ես։ Ես էլ անդադ իրան էի մեղադրում, ջղայնանում է իր վրա, ինքն էլ անդադ ասում էր, որ ես ուղղակի վստահ եմ, որ դա Գուգոն չէր, Աննա։ Ես էլ խղճ Գուգոն ասում էր, որ այդ ինքը չի, ես էլ չէի հավատում։ Ինգա, իսկ Մանեն։ Մանեն կներես, եթե չես ուզում, պարոնք չխոսել։ Անենց գիչի ուզում ինձ հետ խոսա։ Կներես։ Նեղանումա, չի հասկանում, ինչի չեմ գնում իրան բերեմ, ինչի չեմ ուզում իրան տեսնեմ, իրան թվում այս իրան չեմ ուզում։ Թե մի նեղրի, երեխայա, հաստատ որ քեզ տեսնի, այդ ամեն ինչը կանցնի մի անգամից։ Ով ինձ թվում այնք էլ չի ուզ ինձ հետ խոսա։ Տենց մի ասա, հաստատ որ քեզ տեսնի, ամեն ինչ կմոռանա։ Ոնց կուզեի, որ քո ասածով լիներ։ Հավատը տենց էլ կլինի, այ կտեսնես։ Մեկը արդեն վերցրել եմ փողը։
կարոտել էի քեզ։ Ուր, ուր են գնում։ Ուր։ Կարո՞ւ իմանամ ինչ ես տխուր, Գուգո։ Տխուր չեմ ես։ Եկեք գնանք մեր տուն, ես դու մերին։ Չեմ գալ ձեր տուն, ես դու մերին։ Դե լավ, գոնե այգի գնանք։ Ոչ էլ այգի եմ ուզում գնամ, մերի արի գնանք ես դու։ Արի գնանք նկարենք, հա։ Չեմ ուզում նկարենք։ Ես ասում եմ, չէ, որ ես ու մերին գնում ենք, չհասկացար, այ մերի գնացին։ Գուգո, դու իմ ընկերն ես, ես չեմ ուզում կռվեմ քո հետ։ Մենք ընկերներ չենք, հա, մերին այ իմ ընկերը։ Հա ես։ Դու ինչ, դու չես հավատում ինձ։ Գուգո, կներես, ես սխալ եի։ Եղավ։ Ուրեմն չես նեղանում, չէ՞։ Չէ, չեմ նեղանում, մերի գնացինք։ Բա չենք գնում մեր տուն նկարենք։ Ես չեմ գալի ձեր տուն նկարելու։ Տիգրան, Անին տեղում չի, ներքևից են զանգում։ Չգիտեմ, ինչ-որ մեկն ա եկել, ուզում ա վերև բարձրանալ։ Ո՞վ է։ Չասած, չներկայացավ։ Տարօրինակ է։ Դրա համար էլ եկա, որ քեզ հարցնեմ։ Լավ, թե սով ասա թող բարձրանա։ Ես հիմա զանգեմ, հա։ Զանգիր։ Ասացին, որ չի սպասել, գնացել է։ Ինչ։ Գնացել է, չի սպասել։ Ինչ բան։ Դա տեսնես ով է եղել։ Գոնե մի մարդավարի ներկայանար։ Այո, եթե պետք լինի, վստահ մենք կգամ։ Ես էլ եմ այդպես կարծում։ Տեսնես, ինչ էր ուզում, երևի էլի կգայանի։ Ինչ ես զարմանում, հազար ու մի հարցով հազար ու մի մարդ է գալիս, եթե պետք է նորից կգամ։ Ես էլ եմ այդպես կարծում, մոռացել էի, պարոն գնունի։ Լավ, ես գնում։ Հասպորը վերջնական սրանք ընտրեցիք, հա, շնորհավորում եմ, հատ գեղեցիք, հատուստար ընտրեցիք, իմա մոպեցն եմ կասեք վիճարին, շատ լավ նուսին։
Ախր, ոնց կարելի է խափել մի մարդու, որը քեզ այդքան օգնել է։ Վայ, հուզվեցի հանի, ես հալած կլինեմ։ Վերջացրու։ Բայց ո՞վ է խափելուց խոսում։ Դու անընդհատ ուզում ես ազնիվ լինել ուրիշների նկատմամբ, բայց քո հանդեպ էլ ազնիվ եղի։ Ինչա դու խնդիրներ չունես։ Չէ, պետք չի։ Ինչո՞ւ։ Ինչո՞ւ պետք չի, Անի։ Չեմ ուզում նեղություն տամ քեզ։ Վերջացրու։ Վերջացրու, Անի։ Չեմ ուզում ներողություն։ Կներեք, չեմ ուզում հետո կվերցնեմ։ Ինչի համար, դուք ձեզ լավ չեք զգում։ Չէ, լավ անում, ինչ չեմ ուզում, ուղղակի մերսի, կներեք էլի։ Չկա, կարող ենք օգտվել, հետո գաք։ Չէ, պետք չի։ Արի Մարիին նկարենք։ Էլ քեզ չնկարեմ։ Ինձ էլ կնկարես, բայց հիմա Արի Մարիին նկարենք։ Արի քեզ էլ բաճիկան եմ։ Էլ իմ ընկերներ, չէ՞։ Հա։ Ուղղակի արագ եկա, վազում էի, սավերցրու։ Ինչ ես պես հուզվածի, սա ինչ է։ Գումարը որ տվել էիր, որ տա ընկեր ուզ։ Իսկ ինչու ես ինձ տալիս։ Չգիտեմ, պետք չի իրան արդեն, զանգել է ամուսնուն, ամուսինը ուղարկել է, ասել է, որ գումար էր կորցել, այդպես ուղարկել է, այլ պետք չի շնորհակալություն։ Վստահ ես, որ պետք չի։ Հա, հա, վստահ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Չէ, ոչ ինչ պետք չի։ Ուղղակի ուզում եմ ասել, որ եթե քեզ ինչ-որ բան է պետք, ինչ-որ բան է անհրաժեշտ, կարող ես գալ ու պարզ ասել ինձ, առանց հորինելու, առանց խափելու։ Հասկացանք իրար։ Հնչում եմ։